Colorado, Cebu's Bar, in Chumeco, Ali, Amenor, Skasumeng, Noyemberi 17-ից մինչև 26-ը. Նոյեմբերի 15-ին Երևանում գտնվող հրեական միակ սինագոգը փորձել են այրել։ Հրեական համայնքի ղեկավար Ռիմա Վարժապետյանը թերթին ասել է, թե նրա խոսքով դեպքը տեղի է ունեցել առավոտյան եւ հայտնի չէ, թե ով է այն արել։ Դեպքի վերաբերյալ տեղեկացրել են իրավապահներին։ Վարժապետյանի խոսքով հայերն ու հրեաները հաշտ են ապրում եւ միմյանց հետ խնդիրներ չունեն։ Կարծում է, որ սա սադրանք է, որն ուղղված է Հայաստանի դեմ։ Հնչական կոմիտեն մանրամասները ներկայացրել Ինգուշետիայից Հայաստան փախած երիտասարդ կնոջ դեպքից։ Նոյեմբերի 10-ին հաղորդում է ստացվել մի քաղաքացուց, որ նոյեմբերի 8-ին ժամը 15:30-ի սահմաններում իր ընկերոջ եղբոր դուստր Ֆաթիմա Ահմադի Զուրաբովան Մինվոդի Երևան չվերթով ժամանել է Զվարթնոց օդանավակայան եւ մինչ օրս որևէ տեղեկություն չկա նրա մասին։ Նոյեմբերի 14-ին Ֆաթիմա Զուրաբովան հայտնաբերվել է ցուցմունք տվել Ինգուշետիայում պարբերաբար բռնությունների ենթարկվելու մասին։ Հայաստանյան մի կազմակերպության միջոցով փախել Երևան։ Նա իրավապահներին հայտնել է, թե չի ցանկանում վերադառնալ Ինգուշետիա սպառնալիքների պատճառով։ Ոստիկանության աշխատակիցներին տրվել է հանձնարարություն Ֆաթիմա Զուրաբովայի անվտանգությունն ապահովելու վերաբերյալ։ Նախաքննությունը շարունակվում է։ Զոհված զինծառայողների ծնողներին Եռաբլուր զինվորական պանթեոնում բռնության բերման ենթարկած ոստիկանների նկատմամբ քրեական հետապնդումը դադարեցվել է։ Ըստ փաստաբանի 1 տարի 2 ամիս տևած քրեական վարույթով որոշում է կայացվել ոստիկանների նկատմամբ քրեական հետապնդում չհարուցել նրանց գործողություններում հանցակազմի բացակայության հիմքով։ Նոյեմբերի 11-ին արտակարգ դեպք է տեղի ունեցել Երևանի Լևոն Շանթի անվան 4-րդ հիմնական դպրոցում։ Ժամը 21:20-ի սահմաններում նայերի բժշկական կենտրոնը տեղափոխվել 13-ամյա մի երեխա, որը հայտնել է, թե վնասվածքները ստացել է Լևոն Շանթի անվան 4-րդ հիմնական դպրոցում ծեցի ենթարկվելու հետևանքով։ Իրավապահները պարզել են, որ հարվածները հասցրել են 2-14-ամյա դեռահաս։ Հակակոռուպցիոն դատարանը վարույթ է ընդունել գլխավոր դատախազության հայցադիմումը Արամինասյանից եւ նրա կնոջից Ապորինի ծագում ունեցող գույքի բռնագանձման պահանջի մասին։ Սերժ Սարգսյանի խնամուց պահանջում են բռնագանձել Զորախբյուրի առանձնատունը, բնակարաններ Սարյան-Տերյան փողոցում, անշարժ գույք Գյումրիում, 3 մեքենա, 53,000 եվրո, 21 հատ զուլակտորները, 1 միլիարդ դրամից ավելի գումար։ Նոյեմբերի 12-ին գիշերվա ժամը 3-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնում ստացվել է հաղորդում, որ կտրած ծակած վերքով Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնը դիմել 31-ամյա մի երիտասարդ։ Ոստիկանությունը պարզել է, որ մի խումբ անձինք գիշերը դարանակալել են դժողին, բախվել մեքենային, ծեծել ու դանակահարել մեկ անձի, երկրորդին էլ առևանգել են։ Իրավապահները ձերբակալել են 5 կասկածյալի, որոնցից մեկին Բագրատաշենի անցակետում։ Ոստիկանության Մուշի բաժնի համայնքային ոստիկանները պարզել են, որ գյումրեցի 48-ամյա տղամարդը Մուշ 2 թաղամասի շենքերից մեկի մի բնակարանի պատուհանը բացել, մտել է ներս եւ գողացել գազի ջերուցման կացը։ Նա բնակարանային գողություն կատարելու կասկածանքով հրավիրվել է Մուշի բաժին եւ խոստովանել արարքը։ Ոստիկանության պետական պահպանության գլխավոր վարչության վաղարշապատի պահպանության բաժնի եւ վաղարշապատի բաժնի ծառայողներն ու Արմավինի մարզի պարեկները համատեղ իրացնելով օպերատիվ տեղեկությունները նոյեմբերի 14-ին ժամը 5:10-ին Էջմիածին քաղաքի Մաշտոցի փողոցի բանկերից մեկի մասնաճյուղում ավազակություն կատարելու եւ ապոյինի զինամթերք պահելու կասկածանքով ձերբակալել եւ ոստիկանության վաղարշապատի բաժնին են տեղափոխել Արագածոտնի մարզի Արագածավան գյուղի 29-ամյա մի բնակչի։ Ձերբակալման ժամանակ նրա ձեռքից վերցվել է մարտական նռնակ պայթուցիչ։ Պարզվել է, որ 29-ամյա Արագածավանցին փոխհափշտակելու դիտավորությամբ նոյեմբերի 14-ին ժամը 5:05-ին մտել է նշված բանկ եւ նռնակը պայթեցնելու սպառնալիքով գանձապահից պահանջել է դրամարկղի ողջ գումարը, սակայն իր կամքից անկախ հանգամանքներում հանցագործությունն ավարտին չի հասցրել։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են վաղարշապատի քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Քրեական ոստիկանության մարդու եւ սեփականության դեմ ուղղված հանցագործությունների դեմ պայքարի վարչության ծառայողները ստացել էին տեղեկություն, որ նախկին քրեական օրենսգրքի 4 հոդվածի այդ թվում սպանության փորձի եւ ապոյնի զենք պայելու կամ գրելու հատկանիշներով հետախուզվող 30-ամյա տղամարդը թաքնվում է Կոտայքի մարզի Արինջ գյուղում։ Նոյեմբերի 15-ին առավոտյան ժամը 7:29 նա հայտնաբերվեց Արինջում եւ տեղափոխվեց ոստիկանության Շենգավիթի բաժին։ Իսկ դեպքը տեղի էր ունեցել 2021 թվականի ապրիլի 9-ին Երևանի Շիրակի փողոցի ծրազենային
վնասվածքով 4 անձ տեղափոխվել էր հիվանդանոց։ Քրեական ոստիկանության գլխավոր եւ Երևան քաղաքի վարչությունների եւ Շենգավիթի բաժնի ծառայողների համատեղ միջոցառումների արդյունքում բարձվել էր, որ ապրիլի 9-ին ժամը 19-ին Կարմիր բլուրի գերեզմանատան մոտ անձնական հարցերի շուրջ վիճաբանություններ ծագել մի կողմից 4, մյուս կողմից 7 տղամարդու միջև։ Վեճի ընթացքում էլ 4-ից 1-ը Պատկանյան փողոցի այժմ 30 տարեկան բնակիչը ապոյնի պահվող հրազենից կրակոցներ էր արձակել հակառակորդ կողմի ուղությամբ։ Նույն օրը Շենգավիթի քնչական բաժնում նախաձեռնվել էր քրեական վարույթ, տղամարդը ներգրավվել էր որպես մեղադրյալ, իսկ 2022 թվականի հուլիսի 27-ին տեղեկանալով, որ իրեն կալանքի տակ պահելու ժամկետը երկարացվել է, չէր ներկայացել քնչական բաժին, թաքնվել եւ խուսափել էր վարույթն իրականացնող մարմնից։ 2022 թվականի օգոստոսի 1-ին նրա նկատմամբ հայտարարվել էր հետախուզում։ 2023 թվականի նոյեմբերի 15-ին հետախուզվողին հայտնաբերելու օրը դատարանի որոշմամբ նա կալանավորվեց։ Նոյեմբերի 9-ից 14-ն ընկած ժամանակ հատվածում Շիրակի մարզի պարեկները բացահայտել են ապոյնի թմրանյութ պայելու և օգտագործելու մի քանի դեպք։ Նոյեմբերի 9-ին Պեմզաշեն Մարալիկ ճանապարհին նրանք կանգնեցրել են Նորքյանք գյուղի 29-ամյա բնակչի վարած ՎԱԶ 21-214-ը։ Վարորդը պարեկներին հայտնել է, որ վարորդական իրավունքի վկայական չունի, այնուհետև կասկածելի վարքագիծ է դրսևորել, գրպանից փայլատիտեղի փաթեթ է հանել, ապա նորից դրել գրպանը։ Ապոյնի թմրանյութ պայելու և օգտագործելու կասկածանքով նա ձերբակալվել ու տեղափոխվել է բաժին։ Խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել պատետու մարիխուանայի նման ողջ զանգված կար։ Նոյեմբերի 10-ին Ազատան գյուղի վարչական տարածքի դաշտամիջյան հատվածում պարեկները ստուգման նպատակով կանգնեցրել են Ծաղկուտ գյուղի 31-ամյա բնակչի վարած BMW մակնիշի ավտոմեքենան։ Թմրանյութ պայելու և օգտագործելու կասկածանքով վարորդը ձերբակալվել ու տեղափոխվել է ոստիկանության Ախուրյանի բաժին, իսկ մեքենան բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Երիտասարդի խուզարկությամբ հայտնաբերվել է մարիխուանայի նման ողջ զանգվածով ծխախոտի տուփ։ Նա իրավապահներին հայտնել է, որ հայտնաբերված մարիխուանա է պատրաստված վայրաշ բույսերից։ Շիրակի մարզի պարեկներին իրացնելով օպերատիվ տեղեկությունները, նոյեմբերի 12-ին ժամը 10:20-ի սահմաններում Գյումրիի Ղանդիլյան փողոցում ապոյնի թմրանյութ պայելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալելու ոստիկանության Կումայդիի բաժին են տեղափոխել Լոռու մարզի Լեռնանց գյուղի 32-ամյա մի բնակչի։ Նրա խուզարկությամբ իրավապահները հայտնաբերել են մարիխուանայի նման ողջ զանգված և կանեփի սերմեր։ Տղամարդը հայտնել է, որ զանգվածը թմրանյութ է, իսկ սերմերը հավաքել է կանեփի վարիչ բույսերից։ Ապոյնի թմրանյութ պայելու և օգտագործելու հերթական տեղեկությունը պարեկներն իրացին նոյեմբերի 13-ին ժամը 22:30-ի սահմաններում։ Նրանք Գյումրիի Խրիմյան Հայրիկի փողոցում կանգնեցրել են Կուրղինյան փողոցի 33-ամյա մի բնակչի վարած ՎԱԶ 21-14-ը։ Ապոյնի թմրանյութ պայելու և օգտագործելու կասկածանքով վարորդը և 27-ամյա ուղևորը, որը Գտաշեն գյուղի բնակիչ է, ձերբակալվել ու տեղափոխվել է ոստիկանության Կումայրիի բաժին, մեքենան տեղափոխվել է պարեկային ծառայության պահպանող հատուկ տարածք։ Վարորդի խուզարկությամբ հայտնաբերվել է ծալովի դանակ, իսկ ուղևորի մոտ մարիխուանայի նման ողջ զանգվածով թղթե փաթեթ և նույն զանգվածով լցված կաթուցիչ։ 27-ամյա երիտասարդը հայտնել է, որ հայտնաբերված թմրանյութ է պատրաստված վայրաշ բույսերից։ Նոյեմբերի 13-ին Գյումրիի Սայատնովայի փողոցում ճանապարհային երթևեկության կանոնները խախտելու համար պարեկները կանգնեցրել են Վասիլյան փողոցի 19-ամյա բնակչի վարած ՎԱԶ 21-213-ը։ Երիտասարդը պարեկներին հայտնել է, որ թմրանյութ ունի։ Նա ձերբակալվել ու տեղափոխվել է ոստիկանության Կումայրիի բաժին, իսկ մեքենան պարեկային ծառայության պահպանող հատուկ տարածք։ Խուզարկությամբ գյումրեցի երիտասարդի մոտ հայտնաբերվել է մարիխուանայի նման ողջ զանգվածով կաթուցիչ։ Նա հայտնել է, որ այն թմրանյութ է պատրաստված վայրաշ բույսերից։ Օպերատիվ տեղեկություններն իրացնելով պարեկները նոյեմբերի 14-ին Գյումրիի Խրիմյան Հայրիկի փողոցում հայտնաբերել ապոյնի թմրանյութ պայելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալելու ոստիկանության Կումայրիի բաժին են տեղափոխել Գյումրիի Կուզնեցովի փողոցի 23-ամյա մի բնակչի։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվել է մարիխուանայի նման ողջ զանգվածով թղթե փաթեթ։ Երիտասարդը հայտնել է, որ զանգվածը թմրանյութ է, որը գտել էր Գյումրիի Վազգեն Սարգսյան փողոցում և պահել անձամբ օգտագործման համար։ Դեպքերի հանգամանքները նախաքննության պարզվում են։ Նոյեմբերի 12-ի երեկոյան ոստիկանության Դիլիջանի բաժնում ստացվեց հաղորդում, որ Տավուշի մարզի աղավնաբանկ գյուղում գինետան մոտ մի խումբ անձանց միջև տեղի է ունեցել վեճ ու ծեծ կրտուկ, նույնիսկ կրակոց է հնչել։ Նույն օրը Դիլիջանի քնչական բաժնում նախաձեռնվեց քրեական վարույթ քրեական օրենսգրքի 4 հոդվածի հատկանիշներով ֆիզիկական ներգործություն, գույքը ոչնչացնելը կամ վնասելը, զենքի գործադրմամբ խուլիգանություն և հրազեն ապոյնի կրելը։ Իրականացվեցին անհետաձգելի գործողություններ, դեպքի վայրի զնությամբ հայտնաբերվեց 2 պարկուչ, առնանման հետքերով անձեռոցիկ այլ նմուշներ, նշանակվեցին փորձաքննություններ, այդ թվում դատաբժշկական։ Դեպքի վայրում եղած վնասված մեքենաները տեղափոխվեցին բաժնի պահպանվող հատուկ տարածք, հարցաքննվեցին վկաներ, նաև դժոխ ճանաչված 2 անձ, երկուսն էլ տեղի բնակիչ։ Այս ամենին զուգահեռ ձեռնարկվեցին օպերատիվ հետախուզական միջոցառումներ։ Ի վերջո սկսվեցին ուրվագծվել միջադեպի մանրամասները, ըստ նախնական տվյալների՝ հյուրատան մոտ անօթաչու սարք կամ այլ կերպ ասած դրոն թռցնելու հարցի շուրջ վիճաբանությունը ծագել է աղավնավանքի 24-ամյա բնակչի և գինետ
Հայաստան 37-ամյա սեփականատիրոջ միջև։ Այնուհետև միջամտել են մի կողմից աղավնավանքի 51-ամյա մի բնակիչ, մյուս կողմից հանրապետության տարբեր տարածքների բնակիչ 28-ից 37 տարեկան եւս 7 տղամարդ։ Վանաձորի, Երևանի ջրվեժ բնակավայրի, Զորախպյուրի եւ Փարաքարի 7 բնակիչ ձերբակալվել ու ներկայացվել են պարույթն իրականացնող մարմին։ Դիլիջանի քրեական նետախույզների ստացած օպերատիվ տեղեկության համաձայն հրազենի գործատրմամբ խուլիգանությունը կատարել է 28-ամյա մի երիտասարդ։ Ձեռնարկվում են միջոցառումներ նրան եւ հրազենը հայտնաբերելու ուղղությամբ։ Բացահայտումն ամբողջացնելու նպատակով քննչական գործողություններն ու օպերատիվ հետախուզական միջոցառումները շարունակվում են։ Վաղարշապատի համայնքային ոստիկանները ստացել էին տեղեկություն, որ Էջմիածնի Չարենցի փողոցում մի քաղաքացի կազմակերպել է սալիկների արտադրություն, ինչի համար սակայն չունի համապատասխան փաստաթղթեր։ Տեղեկությունը ստուգելու նպատակով ոստիկաններն այցելեցին Չարենցի փողոց, սեփականատերն իրավապահներին ներս է հրավիրել եւ նրանց բանավոր հարցմանը պատասխանել, որ ունի արտադրամաս, սալիկներ է արտադրում եւ իրացնում, բայց առանց փաստաթղթավորման։ Վաղարշապատի ոստիկաններն իրենց նախապատրաստած փաստաթղթերն ուղարկել են քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Քրեական ոստիկանության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչությունում ստացվել էին օպերատիվ տեղեկություններ, որ Երևանի երկու բնակիչ ձեռք են բերում տարբեր տեսակի թմրամիջոցներ եւ իրացնում դրանք։ Նոյեմբերի 7-ին իրավապահները Մայրաքաղաքի Բագրատունյաց փողոցում հայտնաբերել, ձերբակալել եւ մեքենայով հանդերձ ոստիկանության Շենգավիթի բաժին են տեղափոխել 35, 36, 40 եւ 44 տարեկան 4 տղամարդու։ 35-ամյա տղամարդու խուզարկությամբ հայտնաբերվել է մոխրացած հետկերով գլանակ, իսկ 36-ամյա տղամարդու խուզարկությամբ Մարիխուանա եւ գլանակ։ Վերջինիս հայտնածով մեքենայի սրահում մեթամֆետամին կար։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում մեքենայի խուզարկությամբ հայտնաբերվել է 10 գրամ մեթամֆետամին։ 36 եւ 44 տարեկան տղամարդիկ կալանավորվել են, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Գեղարքունիքի պարեկները նոյեմբերի 13-ին ժամը 22:12-ին Երևան-Սևանի Ջևան ճանապարհին ստուգման նպատակով կանգնեցրել են Toyota Magnish-ի մեքենա։ Մեքենայի տեղզնման ժամկետեր լրացած լինելու եւ կասեցված վարորդական իրավունքի վկայականի իրավախախտումները չարցանագրելու համար վարորդը 5000 դրամ կաշառք է առաջարկել պարեկներին։ Կաշառք առաջարկելու հիմնավոր կասկածի առկայության հիմքով 38-ամյա վարորդը ձերբակալվել եւ տեղափոխվել է ոստիկանության Սևանի բաժին։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է գաղտնի փականով դանակ։ Մեքենան տեղափոխվել է բաժնի պահպանվող հատուկ տարածք, նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները նախաքննության պարզվում են։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 79 դեպք։ Անցած 1 օրում արձանագրվել է 11 պատահար, 12 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։